Շնորհավորում եմ ձեզ։ Շատ լավ տեղակ եմ, թե դուք ինչ եք արել Հայաստանի Հանրապետության համար։ Եվ ամենադժվարին ժամանակներին եք եղել մեր կողքին, եւ հիմա էլ շարունակում եք իհարկե մեր հետ լինել։ Շնորհակալություն դրա համար։ Եւ վստահ եմ, որ հետագայում մեր համագործակցությունը շարունակվում է հենց այդ ուղությամբ, որտեղ մենք միասին շատ բան ունենք անելու, որովհետեւ բոլորիս նպատակը մեկն է՝ ունենանք հզոր, բարեկեցիկ Հայաստան եւ կարողանանք նաեւ մեր տեղը պահպանելով տարածաշրջանում խաղաղություն հաստատել։ I'm very happy to hear these words from you. We also feel like our organization has had a very good relationship with all governments that have, since independence, ensured the safety and the peace of Armenia. And that is a priority for us, to have a peaceful geopolitical situation